Չնայած Սերժ Սարգսյանի արձանագրած ատկատներին պաշտոնական տվյալներով շուրջ 36% աղքատության ցուցանիշին, արտագաղթի տեմպերի ավելացմանն այնուամենայնիվ իշխող հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն այդ համակարգային խնդիրները համարում են շտկելի, իսկ տնտեսությունում առկա խնդիրները մեծ մասամբ պայմանավորում միջազգային ֆինանսական ճգնաժամով, այլ պատճառներով, սակայն ոչ սեփական աշխատանքի որակով։ Կառավարության գործառույթները ընդհանուր առմամբ նաև հաշվի առնելով ֆինանսական տնտեսական ճգնաժամը եւ դրա պաշտպանվածությունը ապահովելու տեսակետից բնականաբար գոհ ենք, չունենք այդպիսի մի ոլորտ, որտեղ որոշակիորեն դրական արդյունքներ չձևավորվեն։ Հենց այդ ատկատները, հենց այն որոշ թերությունները, որ կան տարբեր կառույցներում, այո, դա նաև վկայություններ ընտրողների դժգոհության, այսինքն հանրահավաքների, դրա համար էլ այդպես չի որ ամեն ինչ, եթե ամեն ինչ շատ փայլուն լիներ, բնական է ոչ այդ դժգոհությունը կլիներ, ոչ էլ որևիցե մեկը նախագահ կամ ազգային ժողովում խոսեին թերությունների մասին։ Դեռ վաղ է կանխատեսումներ անել կառավարության նոր կազմի վերաբերյալ, ասում է հանրապետական խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը, սակայն միևնույն ժամանակ ցանկություն հայտնում, որ վարչապետի պաշտոնում շարունակի պաշտոնավարել Տիգրան Սարգսյանը։ Անընդհատ այս ամիսների ընթացքում փորձում է խոցելի դարձնել, ամենայն դեպս կքննարկենք, կարծում եմ, որ մեր հակվածությունը ավելի շատ գործող վարչապետի կողմն է։ Խորհրդարանական ընդդիմադիր հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցության ներկայացուցիչ Արծվիկ Մինասյանի գնահատմամբ, եթե համակարգային փոփոխություններ կատարելու պատրաստակամություն եւ վճռականություն չկա, անիմաստ է խոսել կառավարության կազմի մասին։ Այլ բան, թե ով վարչապետ լինի, ով այլ այս կամ այն նախարար լինի, դա արդեն իշխանության խնդիրն է։ Այս դեպքում անձերը ստորադասվում են համակարգից, որովհետև եթե համակարգային փոփոխությունների մենք չենք գնում, անիմաստ է դառնում խոսել, քննարկել անձերի հարցը։ Գիտեք ինչպես, մեր համար անձնավորված չի, մենք միշտ ծրագրային մոտեցումներով ենք մոտիկացել։ Մենք ուզում ենք հստակ լինի ծրագրային մոտիկացում եւ լինի այն անհատը, ով որ կարողանա մեր կառավարությունը ղեկավարել այնպես, որպեսզի երկրում քաղաքացիների համար տեսանելի, շոշափելի եւ հասկանալի գործողություններ տեղի ունենան։ Ինչ վերաբերում է նախորդ կառավարության կատարած աշխատանքի գնահատականին, ոչ կոալիցիոն քաղաքական ուժերի ներկայացուցիչներն արձագանքեցին։ Ինքս կարծում եմ, որ առավելագույնս չի արվել։ Բավականին մեծ քանակի բաց թողումներ են եղել, որոնց շտկումները ժամանակին պետք է արվեին, բավականին մեծ քանակի խնդիրների մասին մենք ժամանակին խոսել ենք եւ բարձրաձայնել ենք եւ մամուլի միջոցով եւ հենց խորհրդարանի այս բարձր ամբիոնով։ Ձևավորված կառավարությունները չեն կատարում իրենց տրված խոստումները, պատճառաբանելով ճգնաժամերով, պատճառաբանելով տարբեր խնդիրներով եւ այլն։ Մի կողմից սա, մյուս կողմից կառավարության կազմի վերաբերյալ, որպես ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչ, ես այսօր իմ մոտեցումն ունեմ, իմ պատկերացումն ունեմ եւ գտնում եմ, որ իշխող այս թիմը ի վիճակի չի երկրի զարգացում ապահովել։ Ըստ դաշնակցական падգամավորի ստեղծված իրավիճակից դուրս գալու միակ տարբերակը միասնական օրակարգ ունենալն է։ Հակառակ դեպքում Արծվիկ Մինասյանի խոսքով նորից հայտնվելու ենք նույն կոտրած տաշտակի առջև։ Սիրանուշ Հարությունյան, Գոռ Հովհաննիսյան, Գալանյուս։